Karevtsez Aremadian Hayastani pedagan herustadesutyan yeteri lurero hertakan togarkumne aisor yeterov Aremadian Hayastani mushi shirchanin tsvini sherdi partsutyuna hasadze 6 metri Artsakhi met 4-6000 endanik abahov gellapanagaranov Hayastan hamaykakan himnatram Komandos aroghchakan khntirner uni ang gktnvi ivantanotsi mech Fransiatsi khorertaranakan neru batvirakutyuna gaitsele Hayastan yev Artsakh Amerika Miatsial Nahanganeru petkar dugare Suriayi mech khakhakan garkavorman gochkne Aremadian Hayastani desarjan vayrere այն թաբի հրոմ գլա ամրոցը, UWC դիլիջան թբրոցին մեջ կայացավ արվեսներությու սահանտեսի պացումա։ Արեմդյան Հայաստանի մուշնահանքին մեջ ցյունաշերտի բարձրությունը հասած է 6 մետրի, մի քանի օր անցած ցյունի արատեղումներու պատճառով։ Արդեն խզված է գաբը 151 լեռնային քյուղական բնակավայրերու հետ։ Ճանապարհային հաղորդակցությունը մուշ քաղաքի եւ հարագից բնակավայրերուն մեջ վերականգնելու ուղղությամբ աշխատանքները թեր գշարունակե։ Այս տարի Արեմդյան Հայաստանի բոլոր շրջաններուն մեջ ծմերը դեղումն արադ է, այդ պատճառով ցյունի հալոցքի հետ կարաչանասել ավներու վտանգը։ Մարտի 25-ին Հայաստանի Հանրապետության Կառավարության մեջ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Արցախի Հանրապետության նախագահ Այք Հարությունյանի նախակայությամբ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության Կառավարության շարքման անդամներու եւ Հայաստան Համահայկական Հիմնադրամի կորձաթիր դնորեն Հայգակ Արշամյանի մասնակցությամբ տեղի ունեցավ խորհրդակցություն նվիրված Արցախի սոցիալ-տնտեսական խնդիրներուն։ Այս մասին հայտնած է Հայաստան Համահայկական Հիմնադրամը։ Հանդիպման ընթացքին ընդգծեցին Արցախի մեջ բնակարանաշինության եւ ենթակառուցվածքներու վերականգնման ծրագիր իրականացնելու հրադադարը։ Դաբուչունը ծրագիրի շրջանակներուն Արցախի մեջ շուրջ 6000 ընտանիք աբահով գլապնակարանով գստեղձվին եւ գվերականգնվին անհրաժեշտ ենթակառուցվածքներ։ Այս ծրագիրը ընթացքի մեջ գտնվող մնացած ծրագիրներու հետ միասին հնարավորություն կու դա աբահովել դեղահանված բոլոր ընտանիքներու վերաթարցը Արցախի Հանրապետություն։ Հիմնադրամի քննարկումանը կներկայացվի անհրաժեշտ գումարը։ Հանդիպման արդյունքին որոշվեցավ նաեւ, որ Արցախի Հանրապետության Կառավարությունը հարաճիգա ժամանակ կներկայացնի 2021-2024 թվականներու համար նախադեсվող Ակիրի մանրամասն նկարակիրը, որը իրականացման հարցերը կքննարկվին Հայաստանի Հանրապետության Կառավարության եւ Հիմնադրամի միջև։ news.am-ի դերակցուներով Արցախի հերոս Շուշի ազատագրման ռազմակազմակերպության հրամանատար Արցախի հերոս գեներալ-մայոր Արգատի Դերթադևոսյանը կոմանդոսը կգտնվի Երևանի բժշկական կենտրոն։ Լրատվականի դերակցուներով անունի առողջական լուրջ խնդիրներ եւ փոժում կստանա հիվանդանոցին մեջ։ Արեմդյան Հայաստանի Պետական Հերոսանգերությունը շուտապույտ ապակինում կմաղթի հարկելի գեներալին։ Շուտով Հայաստան եւ Արցախ կայցելել է Ֆրանսիացի խորհրդարանական ներու պատվիրակությունը Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանագի նախակահ Բուշ Դիուդոնի պատգամավոր Գիդեսիայի գլխավորությամբ։ Ինչպես Արմեն Պրեսը տեղեկացավ Արցախի Հանրապետության ասկային ժողովի լրատվության եւ հանրության հետ կապերու բաժինեն, այս մասին Գիդեսիան հայտնած է Արցախի ասկային ժողովի նախակահ Արթուր Թովմասյանին հղացնամագին, որով ան Արցախի Հանրապետության ասկային ժողովի նախակային շնորհակալություն հայտնած է Ֆրանկոֆոնիայի միջազգային օրվա շնորհավորական ուղերձի համար։ Ըստ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքար դուար Անթոնի Բլինկենը ասաց, որ ամերիկյան գոմը Սուրիայի մեջ ճգնաժամը հաղթահարելու միակ ճանապարհը կհամարի քաղաքական ղարքավորումը։ Այս մասին անասավ Մագյան Վտանգության խորհրդի նիստի ժամանակ, որը օնլայն առցանց կանցկացնեին։ Չնայած այսօրվա հանդիպումը նվիրված է Սուրիայի մեջ հումանիտար իրավիճակին, կարևոր է նշել, որ միակ երկարաժամկետ լուծումը, որը վերջ կու դա այս տարաբանկներուն, քաղաքական ղարքավորումը եւ հակամարտության ավարտն է, մեջբերած է դասը անոր խոսքերը։ Ավելի վաղ Ռուսաստանի եւ Սուրիայի միջգերադեսչական համագարկող շտաբը հայտարարած էր, որ սարի մեջ հնարավոր է միգրացիոն նոր ճգնաժամ Ամերիկա Միացյալ Նահանգներու եւ անորդաշնագիցներու կողմէ խիստ սահմանափակող միջոցառումներու քաղաքականության պատճառով։ Արեմդյան Հայաստանի այնտեղ նահանգի մեջ Եփրատ եւ Փարզման կետերում միախառնման վայրին մեջ գտնվող Հրոմ գլա ամրոցը դեղակայված է բարձր ժայռերով պատված բլուրի վրա։ Այնտեղ գտնվին այնպիսի կարևոր հուշարձաններ, ինչպիսին են Բաթմական, Փարշավ մատաճարը, Դինգտամը, Սուրբ Ներսես եկեղեցին, որոնք բնության, բազմության եւ հոգեոր ቱրիզմի դեսանգյունեն այս վայրը գտարցնեն Սփոսաշրջային Քրավիչ կետրոն։ Բաթմության մեջ շատ քաղաքագործություններ հյուրընկալած է Հրոմ գլան, ըստ ավանդույթի այն վայրն է, որտեղ պատրաստված են Աստվածաշունչի բաժները, իսկ ճարտարապետական ժառանգությունը գգրե ուշ հրոմեական եւ միշտաթարյան փնույթ։ Բատմական հրոմ գլան դեղակայված է բնական հրաշքի մեջ երեք կողմի շրջապատված զմրուխտե կանաչ լիճով զարիտապ ժայրոտ փլուրներով։ Հրոմ գլան, որը գգրե Արարատյան Փապելոնյան շումերական մեծ քաղաքագործություններու հետքեր, մշակույթի եւ սփոսաշրջության նախարարության կողմէ ներառված է 13 ամենահոյակապ ամրոցներու ցուցակին մեջ։ Ամրոցին մեջ այսօր դեսանելի կարույցներն են Սուրբ Ներսես եկեղեցին, Պարշավ մավանքը, բազմաթիվ շինություններու ավերակներ, ջրամբարներ, ճրհորներ եւ խրամատներ։
UWC Dilijan Tabrotin Mech Deghi Uneta Fau House Heda Hayat Khorakiro Visual Arves Neru Tutsantesi Patsuma Vordegh Nergayatsutin 27 Negarich Neru Kordzer Ashkhari Darper Yergirneren. Koronavirusi Amavaragi Ev Artsakhian Baderazma Khorabes Asteren UWC Dilijani Tabrotsakan Hamanki Vera Stibelov Shat Irogutyunneru Nail Ayl Desangyunen. Arachatrelov Sur Hartser Gyanki Imasti, Ընդանիքի, Հասարակության, Բնության, Պատմության, Մշակութային Ժառանգության Ev Arvesti Masin. Ցուցադրվող աշխատանքները ըստ էության այս հարցերը բադ հաները փնտրելու փորձ է։ Ցուցահանդեսը գստի բացելուներուն մտորել այս կարևոր հարցերուն շուրջ։ Վիզուալ արվեստների ցուցահանդեսը ամենամյա միջոցառում է, որը կանցկացվի Թբրոցի Փացումենի վեր։ UWC Դիլիջանը հետ խորհրդային տարածքին մեջ հիմնված առաջին միջազգային Թբրոցն է, որը գործե UWC գրթական մոդելով։ Թբրոցի իր թուրերը փաթերը 2014 թվականին Հայաստանի Դիլիջան քաղաքին մեջ։ Այն ներգայիս ունի 226 ուսանող աշխարհի ավելի քան 80 երկիրներ, իսկ դասախոսական գազմը գներար է 26 ուսուցիչ 11 երկիրները։ UWC Դիլիջանի ստեղծման քաղաքարը գպատկանի հանրօգուտ ներդրողներ եւ սոցիալական ծերներեցներ Ռուբեն Վարդանյանին եւ Վերոնիկա Զոնաբենդին, որոնք այն ցանկի գոչածեն այլ հիմնադիր նվիրատուներու աջակցությամբ։ Ամբողջական հոդվածը կարող եք կարդալ մեր գայքին դեղատրված հղումով։ Այսօրվա համար նախադեպսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարգարիտներ անսամբլ Էգան Գդանին ստեղծագործությունը։ Դեսալովակյան ողջական դարբերակը ներկայացված արյո մեդիան Հայաստանի պետական հերոստատեսության պաշտոնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։